Նարե Սարգսյան անունով Facebook-յան օգտատերը իր էջում գրառում է կատարել, որտեղ մասնավորապես ասվում է. Արմինեի մահից օրեր անց տեսա Վահեին փողոցում։ Տեսա ու շոկ ապրեցի։ Վահե խայտ առակ վատ ու անգույն տեսք ուներ, կոտրված, թոռոմած, վիշտ աչքերում։ Այս վիճակի մասին եւ առհասարակ առանձին լավ բաներ շատ են լսել։ Բարեկերտ, պարկեշտ, իրար սիրող զույգ էին։ Ու սարսափելի էր այն, ինչ եղավ նրանց հետ։ Բայց մի վատ բան պիտի ասեմ, շատ վատ, ինձ քննադատ է, քոշոտ է, բայց Վահեին, որ տեսա այսքան վատ, մեջը ցույց արտացավ, որ սեր կա, լավ տղամարդիկ դեռ կան, որ ամեն բան չի առնարազվի ու օրերի համար։ Գիտեմ, որ ինչքան անցնի թմրած վիճակը, այնքան կվատանա Վահեի վիճակը, բայց արժե համակարգ ունեցող մարդը հենց այդպես է ապրում, զգում, ոնց Վահեն։ Նշենք, որ օրեր առաջ էլ Facebook-յան օգտատեր Լիլիթ Սարգսյանն իր էջում գրառում էր կատարել, որտեղ գրված էր օրեր են անցել Արմինեի մահից, բայց վերջինիս հանդեպսերն այնքան մեծ է, որ ցավի առիքը չի դադարում։ Արմինեն խելացիության մարմնացում էր, գեղեցկուհի, տաղանդավոր, հայրենիքին սիրահարված, ամուսնու շատ սիրող կին ու վերջինիս կողմից սիրված։ Միակ գնացողներից էր, որի մասին ոչ կենդանության օրոք, ոչ հետո վատ բան չխոսվեց։ Չկա էլ վատ բան, ու մի ասեք, թե կյանքն առեղծված չի։ Ուշադրություն դարձրել եք մի բանի վրա։ Արմինեի մահից օրեր առաջ եւս մի դեպք եղավ, հիշում եք, հիշեցնեմ։ Ապրիլի 25-ին Ալավերդի քաղաքում 2 տարեկան երեխային գտել էին դեպետկետում։ Գետից դուրս բերելուց հետո փոքրիկը ծայրահեղ ծանր վիճակով տեղափոխվել էր հիվանդանոց։ Այս մասին Facebook-յան իր էջում գրել է Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոնի մամուլի խոսնակ Գևոր Դերցյանը։ Մարզային բժիշկների հետ քննարկումից հետո որոշում էր կայացվել երեխային տեղափոխել Երևան։ Սուրբ Աստվածամայր ԲԿ-ի բժիշկները նրան տեղափոխել են վերակենդանացման բաժանմունք։ Փոքրիկի մոտ առկա էր որովայնի սալջար, կրծքավանդակի սալջար, ջրահեղձություն։ Վիճակը ծանր է, գտնվում է բժիշկների խիստ վերահսկողության տակ։ Հիշեցնենք, որ այսօր հայտնի դարձավ, որ մանկահասակ երեխայի 3-4 մետր բարձրությունից դեպետկետն է գցել մայրը։ Նա ինքնախոստովանական ցուցմունք է տվել։ Երեխային գտել ու փրկել էր տարածքում ցախ հավաքող մի երիտասարդ։ Հիշեցնենք, որ ոստիկանությունը հայտնել էր երեխայի մոր ձերբակալության մասին։ Սա որպես հիշեցում։ Մի բան, որի զուգահեռից փշաքաղվեցի, երեխային դիտմամբ նետեցին գետը, բայց ապրեց։ Արմինեն, որ կյանքը սիրում էր, որին փրկելու համար ամուսինը վտանգել էր անգամ իր կյանքը, գնաց։ Այս էնց անհասկանալի բան է կյանքը։ Նույն դեպետը խնայեց մեկին ու իր գիրկն առավ կյանքով լեցուն մյուսին։ Լույս իջնի հոգուդ, Արմինե ջան, քեզ միշտ հիշելու եմ, գրել է օգտատերը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին եւ ամենաթեժ լուրերից։